վերադառնանք եւ այսպես եկեք խոսենք Դավիթից, 18-ամյա Դավիթը, որ հիմա հիվանդանոցային պայմաններում է, 2 ամիս կալանք է տվել այդ հայտնի մնացական Մարտիրոսյան դատավորը։ Դուք որ անհատներ աշխատում եք երիտասարդների հետ, լինելով նաև երիտասարդ, լավ, այս քինախնդրությունը, այս ամեն ինչը Նիկոլ Փաշինյանի կողմից երիտասարդության նկատմամբ սենց շարի մեջ գցել, հա, կոնկրետ երիտասարդի, այս ինչի դրսել, որ մենք ինչ ունենք ասել այս մասով եւ իհարկե մի քանի թեմաներ կան Ռուսաստանում մեր Նիկոլ Փաշինյանը տեսանք այնտեղ ինչ հստակ իր առջև դրեցին փաստեր, նաև շատերի գնահատվող ուղիղ մեսիջեր նաև հայ ժողովրդին, թե իրապես այս մարդը ձեզ ինչ աղետների առաջ է կանգնեցնելու առաջիկան, եթե ինքը վերընտրվի։ Խնդրեմ, այս ամենի հետ կապված ձեր տեսակետը։ Հա, մենք էլ ասում ենք ինչ-որ վերջի շրջանում էլի մոտ լարվածությունը ինչ է, վիդեոներ է հրապարակում, մարդկանց սպառնում է բոմժ սարքել միլիարդատերերին, խնդրեմ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Նախ եթերը ուզում եմ սկսենք Գարեգին Նժդեհի խոսքով, որը հետևյալի մասին է, հա, բառացի ցիտեմ։ Գարեգին Նժդեհը ասում էր, որ եթե ուզում ես տեսնել մի ամբողջ ազգի ապագան, նայիր նրա երիտասարդներին։ Եվ ըստ էության Նիկոլ Փաշինյանը ամեն ինչ անում է, որ մենք տեսնենք այդ երիտասարդների արտագաղթը, որովհետև Դավիթի օրինակը խոսում է այն բանի մասին, որ երիտասարդները Հայաստանում իրենց անվտանգ չեն համարում, չեն զգում անվտանգ։ Հայաստանի Հանրապետությունում քաղաքականությամբ, հասարակական գործունեությամբ զբաղվելը, որ անվտանգ չէր, մենք դա գիտեինք, տասնյակ օրինակներով, որ մեր վրա կրակել են, շինցու քրեական գործեր, քաղաքական բանտարկյալներ, մենք դա տեսել ենք, բայց որ աղոթելու ժամանակ երիտասարդին, այդ աղոթելու ժամանակ գալիս են տանում են ու ինքը ունի հիվանդություն, այդ երիտասարդը ունի առողջական խնդիրներ եւ որևէ բան հաշվի չեն առնում։ Սա խոսում է նրա մասին, որ կա Հայաստանում երկակի ստանդարտներ, որ կա խոսքի ազատության բացակայություն եւ սա ռեպրեսիա է երիտասարդների նկատմամբ։ Երիտասարդների, որոնք աշխարհի յուրաքանչյուր երկրում համարվում են երկրի շարժիչ ուժը, որ յուրաքանչյուր երկրում պետությունը ամեն ինչ անում է, որ երիտասարդներ իրենց լավ զգան իրենց երկրում, կրթաթոշակներ, ուսման վարձերի նվազեցում, դրամաշնորհային ծրագրեր, սպորտային ծրագրեր, հազար բաներ են անում երկրները, որ երիտասարդները իրենց լավ զգան, առողջ ապրելակերպով ապրեն եւ այլն, բայց դրա հակառակ կողմն է Հայաստանը։ Հայաստանում երիտասարդները անպաշտպան են բոլոր հարցերում, անպաշտպան են դպրոցներում եւ համալսարաններում, անպաշտպան են անգամ եկեղեցիներում, ինչպես դուք տեսնում եք։ Եվ այս ամեն ինչը, այո, արվում է նրա համար, որ երիտասարդները չտեսնեն ապագա Հայաստանի Հանրապետությունում, որ երիտասարդները տեսնեն Դավիթի օրինակը, երիտասարդները տեսնեն տասնյակ այլ օրինակներ, որոնք լավագույնս ցույց են տալիս Հայաստանի արդարադատության իրավիճակը, հա, ինչ վիճակում է գտնվում Հայաստանի արդարադատությունը, երբ ԿՊԱ-ական պատգամավորը հասարակական քաղաքական գործին ասում է լեզուդ կկտրեմ եւ իր նկատմամբ որևէ քրեական գործ չի հարուցվում, բայց ինչ որ այլ բան ասած անդիմադրին իդենտիկ անգամ չի ավելի ցածր, ուրեմն բան խոսք արժեք ունեցող, հա, բան ասած մարդուն տանում են կալանքի, եւ Ալեն Սիմոնյանին որևէ ձև քրեական հետապնդման չեն ենթարկում մարդու վրա թքելու համար կամ հայհոյելու համար եւ նույն բանը անում են, երբ ինչ որ հայհոյանքը հնչում կամ ինչ որ այլ բան անում, այլ մարդկանց նկատմամբ չասելով, որ սա անթույլատրելի է բոլոր մարդկանց համար, այսինքն լավ մենք համարում ենք, որ անթույլատրելի է քֆուր տալը, ուշունց տալը, վատ բառեր օգտագործելը, բայց լավ չենք համարում, որ դա բոլորի համար է անթույլատրելի։ Այսինքն չի կարող, չէ, այդ երկակի ստանդարտներով նորմալ երկիր կառուցվի։ Մի հատվածի համար դա նորմալ է, մի հատվածի համար դա քրեական գործ է։ Բայց եթե դու իշխանական շահեր սպասարկող ես, դու կարաս եւ քֆուր տաս եւ թքես մարդկանց վրա ինչ ուզում ես անես, քո հետ կապված որևէ քրեական գործ չկա։ Բայց եթե դու ընդդիմադիր ես ու դու ինչ որ բան ես անում, որը անում է իշխանական կողմի ներկայացուցիչը, քո վրա տո քրեական գործ, տո կալանք, տո ինչ ասես անում են, որպիսի ասեմ, որ դա չի կարելի անել։ Սա չի կարելի անել երկու կողմի համար եւ Հայաստանում առհասարակ այս մթնոլորտի մեջ պետք է հասկանանք, որ Հայաստանի փրկությունը դա երիտասարդների ապագան է
եւ հանդուրժողականության վերականգնումը, որ բոլոր շերտերում լինի ներքին հանդուրժողականություն, ոչ թե իրարից զզվեն մարդիկ, իրար քֆուր տան, այլ իրար ջան ասեն եւ եթե ջանել չեն ասում, քաղաքական անհնազանդությունը կամ այլակարգությունը կամ անդիմախոսությունը լինի քաղաքական բովանդակության ենթատեքստով։ Քաղաքական բովանդակություն պետք է լինի քաղաքականության մեջ։ Քաղաքականությամբ պետք է զբաղվեն մարդիկ, ովքեր քաղաքականության մեջ կարողանում են գտնել իրանց, ոչ թե զբաղվեն մարդիկ, ովքեր չեն կարող էլեմենտար անդիմախոսությունը չեն կարող անցալեն եւ պատասխանում են դրան քֆուրով, ինչպես Ալեն Սիմոնյանը վերջերս պատասխանում է մարդկանց քֆուրներ է տալի թքումը մարդկանց վրա, հաշվի չառնելով որ նա ազգային ժողովի նախագահ, ինքը Ալեն Սիմոնյանը չի, ինքը պետական այր է, ինքը ազգային ժողովի նախագահ է, ինքը բարձրաստիճան պաշտոնյա է եւ չի կարելի նման կերպ վարվել քաղաքացիների հետ, քո քաղաքացիների հետ։ Բայց այս ամեն ինչը իրանք հաշվի չեն առնում։ Հիմա շարունակելով խոսքս ուզում եմ խոսենք Ռուսաստանի Դաշնությունում տեղի ունեցած քննարկման մասին, որի մասնակիցներ նաև Նիկոլ Փաշինյանը եւ դա այդպես հերոսաբար թմբկահարող իշխանական ներկայացուցիչների եւ արևմտյան որոշ ուրեմն մեդիա ռեսուրսների կողմից դա թմբկահարվող, որ այսպես ասվեց կամ այնպես ասվեց, այսինքն նայեք ինչ է տեղի ունենում։ Նիկոլ Փաշինյանը իր ներքին լսարանի համար, ներքին սպառման համար նախընտրական քարոզարշավը ապահովելու համար ինչ-որ թեզեր է առաջ քաշում Ռուսաստանում, որոնք ի վնաս են Հայաստանի ժողովրդին։ Եվ այդ թեզերը Նիկոլ Փաշինյանը ասում է նախ ինքը ինչ թեզեր որ առաջ քաշում է ճշմարտությանը չի համապատասխանում Արցախի վերաբերյալ եւ դրանք օգտակար չեն Հայաստանի ժողովրդին եւ հայ ժողովրդին առհասարակ այսինքն լավ դիվանագիտությունը նրա մասին է, որ պետքա ինչ-որ սպառնալիքների լեզվով կամ ինչ-որ դիվանագիտությունից դուրս գործողություններով սեփական շահը սպասարկելու համար բան անես, բայց հաշվի չառնես, որ լավ, եթե հիմա դու ինչ-որ բան ես ասում կամ սրում ես իրավիճակը Ռուսաստանի Դաշնության հետ, դու դրանով վատություն ես անում քո տնտեսվարողների 80%-ին եւ 100,000-ավոր եւ միլիոնի մոտ կամ միլիոնից մի քիչ ավել հայերի, ովքեր ապրում են Ռուսաստանի Դաշնությունում։ Բայց դիվանագիտությունը որտե՞ղ է, այսինքն լավ մեր օգուտը ո՞րն է այդ խոսակցությունից, որ եղել է Նիկոլ Փաշինյանը, որ ասել է, ինչ որ ասել է։ Հայ ժողովրդի օգուտը ո՞րն է, որ այսինքն հետագայում նենց են անելու, որ Հայաստանի Հանրապետությունից դուրս գալացող ապրանքները խնդիր են ունենալու Ռուսաստանում վաճառվելու, իսկ դուք ալտերնատիվա սարքել եք, դուք այլընտրանքը սարքել եք, ըստեղի գյուղատնտեսությամբ զբաղվող մարդիկ որտեղ են վաճառելու իրանց ունեցածը։ Գինու գործարանները, կոնյակը, ամեն ինչը ով որ վաճառում է եւ հույսը ԵԱՏՄ-ն է։ Դուք որ ասում եք լավ, մենք հիմա կհամատեղենք, հետո արդեն որոշում կկայացնենք, երբ որ ձեզ ասում են, որ դա չի կարելի համատեղել, բայց այս ամեն ինչը ինչի մասին եմ ես ուզում ասեմ, որ այս ամեն ինչը զրոյական գիտելիք ունենալու արդյունք է դիվանագիտության մեջ եւ կառավարչական հմտություններ չունենալու արդյունք է եւ ձախողված դիվանագիտության արդյունք է, որը մենք տեսնում ենք։ Եվ դրա օրինակը ես հատուկ ուզում եմ բերել, որ դուք իմանաք, մենք այնպես չի, որ հիմա ասում ենք, որ մենք կարծում ենք, որ կարելի է սենց անել ուղակի տենց, մենք ուղակի կարծում ենք, ոչ, մենք փաստացի ռետրոսպեկտիվ հիշողությամբ, վերլուծությամբ կարող ենք հիմա ներկայացնել ձեզ, թե ինչ է եղել երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի կառավարման տարիներին, երբ որ Հայաստանը նոր էր անդամակցել ԵԱՏՄ-ին եւ դրա հետ միասին մենք Հայաստանի Հանրապետությունը վարում էր բազմաբևեռ քաղաքականություն ի օգուտ Հայաստանի Հանրապետության, հաշվի առնելով, որ Ռուսաստանի Դաշնությունը Հայաստանի համար այլընտրանք չունեցող ռազմավարական դաշնակից է եւ մեր հարաբերությունները եղել են դաշնակցային, ոչ թե գործընկերական, եւ դրա հետ միասին մենք ունեցել ենք փայլուն հարաբերություններ եւ Եվրամիության ներկայացուցիչների հետ, եւ Միացյալ Նահանգների հետ, եւ Չինաստանի հետ, եւ Պարսկաստանի, Իրանի, մեր հարևան Իրանի հետ։ Այս ամեն ինչի վառ օրինակն էր, երբ որ մենք եւ անդամակցում էինք ՍԵՊԱ-ին եւ ԵԱՏՄ-ին, այսինքն անդամակցում էինք ԵԱՏՄ-ին եւ
պայմանագիր էին կնքել SEPA պայմանագիրն էին կնքել Եվրամիության հետ եւ ստանում էինք Իսկանդերը Բելարուսից շուտ Սերժ Սարգսյանը Իսկանդեր Հայաստան բերել ավելի շուտ քան ունեցել է Իսկանդեր Բելարուսը 50,000 տոննա ռազմական օժանդակություն Սերժ Սարգսյանը բերել է Հայաստանի Հանրապետությանը եւ Հայաստանի Հանրապետությանը ոչ մեկ չէր ասում ձեր համար այլընտրանք չկա պետք է ընտրեք կամ ԵԱՏՄ կամ SEPA որովհետեւ Հայաստանի Հանրապետությունը եղել է արժանահավատ դաշնակից արժանահավատ Սերժ Սարգսյանի կառավարման տարիներին Հայաստանը գործոն է եղել տարածաշրջանում եւ եղել է Ռուսաստանի Դաշնության դաշնակից է Ռուսաստանի դաշնակից պետությունը ոչ թե պետություն ումից վախում են որովհետեւ կարող է դու 7 աթոռի վրա ես ուզում նստես ասում հեսա մենք կտենանք եթե ինչ ալնում քանի կարում ենք համատեղում ենք հետո էլ չենք համատեղի լավ մեր գյուղացիներին ինչ ենք անում լավ մեր տնտեսվարողներին ինչ են կանելու մենք այդ ժամանակ այսինքն դուք ձեր ներքին սպառման համար այստեղ ինչ որ բաներ եք ասում որ դուք ասեք թե ինչքան դուք ուժեղ տղա եք մի անգամ այտենց Ռուսաստանի Դաշնության նախագահային չգնացիք չդիմավորեցիք аэроպորտում ըստ է թմբկահարելով որ դուք ուժեղ տղա եք տեսանք վերջի ինչ եղավ դրա հիմա այդ թմբկահարելը որ դուք ուժեղ տղա եք բան այտենց ինչ ուզում խոսում եք եւ այլն ժողովրդի քթերից է գալի ձեզ ինչ այդ դուք հետո ինչ ուզում խոսում եք ասում եք որ բանը դուք ճանաչեցիք Ռուսաստանը ասում է Ղարաբաղը ճանաչեց Ադրբեջանի կազմում մենք դրա համար չգիտեմ ինչ եղավ բայց չէ որ ժամանակագրական տվյալները խոսում են նրա մասին որ Նիկոլ Փաշինյանն է հրաժարվել Պրահայում Արցախից եւ այլ երկրի թեկուս մեր ռազմավարական դաշնակիցը պետք է մեզնից շատ մտածի մեր երկրի մասին այդ մենք պետք է ամեն ինչ անեինք որ ըլներնենց որ լիներ ելքը Հայաստանի Հանրապետության օգուտ ոչ թե 3000 տարվա մեջ առաջի անգամ ԿՊ-ի կառավարման տարիներին Արցախը լինի հայաթափված էթնիկ զտման ենթարկվի եւ Ալեն Սիմոնյանը այդ ժամանակ ասում էր որ ոչինչ որ ճանապարհը փակ է այս ճանապարհը փակ է որովհետեւ սա արցախցիների օգտին է լինելու վիդեոները կա կարակ մտնեք նայեք մենք նես չի որ մենք կարծիքներ ենք արտահայտում որոնք մեր կարծիքներն են դա պարզ ճշմարտություն է դուք եք հանձնել Արցախը եւ դուք եք բերել այդ կապիտուլյացիոն փաստաթուղթը ստորագրել եթե Ռուսաստանի Դաշնությունը ասում ինչ որ այլ բաներ ասում որ ձեզ ձեռ չէր տալի բախեիք Ռուսաստանի Դաշնության հետ այդ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը ստորագրում բասեիք չեմ ստորագրում ես այդ փաստաթուղթը եթե հետո պետք է Ամերիկայի հետ հիմա ինչ որ գոյություն չունեցող փաստաթուղթ թրիփից ինչ կա եղավ թրիփը ըլնելու է թրիփը Պարսկաստանի Իրանի սահմանի վրա ոնց է ձեր ռազմավարությունը անվտանգային ռազմավարությունը ուր է այսօրվա կառավարության ինչի մասին է անվտանգության ռազմավարությունը որ դուք խոսում եք խաղաղության մասին դուք իշխանություն եք որը ամենաշատն է պատմության մեջ պատերազմ բերել Հայաստանի Հանրապետությանը 200 քառակուսի կիլոմետր հանձնել եք Հայաստանի Հանրապետությունից 11500 քառակուսի կիլոմետր Արցախ եք հանձնել դուք ինչ խաղաղության մասին եք խոսում կամ խաղաղություն որը ձեր հետ կապ չունի Եվ այս խաղաղության շարունակությունը ես ուզում եմ նաև խոսել անպայման մի կարևոր հարցից։ Ես խոսամ ու ամփոփեմ այսօր մեր Դավիթ Համբարձումյանի Մասիսի քաղաքապետ Դատնա Շինցու քրեական գործի շրջանակներում քաղբանդարկյալ Դավիթ Համբարձումյանի Դատնա ում մեղադրանք են առաջադրել գոյություն չունեցող քրեական գործի շրջանակներում, որ Հայաստանի պատմության մեջ նման քրեական գործ, նման ուրեմն բանով չի եղել դա որոշմամբ, 6 տարի 3 ամիս, այսինքն համաներման տակ գտնվող գործը, որը շինցու էր, բայց համաներման տակ էր գտնվում, չէր համաներվելու միայն այն պարագայում, եթե 6 տարի 3 ամիս լիներ, եւ պատահականության սկզբունքով տեսնում եք մեր արդար դատական համակարգը տվեց 6 տարի 3 ամիս, չգիտես այդ ոնց տենց եղավ էլի։ Այսինքն այսօր շինցու քրեական գործի շրջանակներում Դավիթ Համբարձումյանի Դատնա որին ես պետք է անպայման մասնակցեմ մեր ընկերների հետ, դրա համար ամփոփելով այս հատվածին ուզում եմ անդրադառնալ։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանը ծիծաղելի է, էլի, խոսում է ուրեմն մարդկանց մասին, ովքեր մեծ կապիտալներ են ստեղծել եւ խոսում են ուրեմն բաների, ասում է ես ձեզ կսարքեմ բոմժ։ Ուրեմն նախ այս տրամաբանությունը, հա, պետք է մենք ֆիքսենք։ Հայ ժողովրդի երկու գլխավոր ուրեմն ֆինանսատնտեսական
զարգացում ապահոված արտասահմանյան, հա, մեր սփյուռքի ներկայացուցիչներից երկուսը այսօր գտնվում են բանտերում։ Սամվել Կարապետյանը Հայաստանում, Ռուբեն Վարդանյանը Արցախում։ Հա, Ադրբեջանում Արցախահայության մեր այլ ներկայացուցիչների հետ, Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության հետ։ Ուրեմն ինչա տեղի ունենում։ Նիկոլ Փաշինյանը ասում է, ես ձեզ վախենամ, որ կսարքեմ բոմժ։ Ուրեմն խոսում է մարդկանց մասին, ովքեր մարդկանց տներ են նվիրել, մարդկանց համար հիվանդանոցներ են սարքել, խոսում է մարդկանց մասին, ովքեր ինչ-որ բաներ են կառուցել այլ մարդկանց համար։ Եվ խոսում է մարդը, ով մարդկանց անտուն է սարքել, 140,000 հոգու սարքել է անտուն։ Մարդկանց մասին է խոսում, ովքեր էթնիկ զտման են ենթարկվել եւ ինքը հիմա ասում է, որ դա տենց էլ պետք է լիներ։ Խոսում է մի մարդ, ով մի հատ ծառ չի տնկել իր կյանքում, ով մենակ տվել է, ով մենակ հանձնել է։ Խոսում է մարդ, ում թմի 70%-ը, որ ամիսը 200,000 դրամից ավել փող տենային կյանքում, կարող է ապշիրնի ինֆարկտ տանային ուրախությունից։ Հովիկ Աղազարյանը վառ օրինակ, որ ինքը իր խոսքերն է, որ ասում է, ես 60,000 դրամից ավել փող կյանքումս տեսել եմ, որ էդ էր աշխատավարձը իմ։ Ու դուք խոսում եք նրա մասին, որ էդ է ձեր մեխանիզմները։ Մոռացել եք ձեր Նիսիայի տետերերում այդ 3000 դրամներ Արարատ Միրզոյաններ։ Մոռացել եք, որ դուք հերոստացույց ու լվացքի մեքենա չէիք կարում առնեիք, ապառիկով էլ չէին տալի, որտեվ արժանահավատ չեք եղել բանկի համար։ Ու դուք այս տրամաբանությամբ խաղաղություն կամ համերաշխություն եք քարոզում, որ մարդկանց ասում եք, ձեզ բոմժ ենք սարքելու, էսա ձեր մոտեցումները, էս մարդիկ են խաղաղություն բերելու, ձեր իշխանությունը չի կարող դասավորի, որ մի պատիեզնում մարդիկ խաղաղ ապրեն իրար, իրար վրա չկարակեն, չսպանեն իրար, դուք եք խաղաղություն բերելու, այդ խոսույթով, որ մարդկանց բոմժ ենք սարքելու։ Սա իհարկե նրանից է, որ դուք տեսնում եք, որ ձեր վարկանիշը գնալով գլորվում է ներքև։ Սա իհարկե նրանից է, որ դուք կապ չունեք խաղաղության, ներդաշնակության կամ համերաշխության հետ։ Եվ շարունակությունը սրա ես ուզում եմ ասել, որ այո, վարկանիշների մասին խոսելիս, հատուկ ամփոփելով ելույթս, ուզում եմ նշել, որ հանրապետական կուսակցությունը շատ են գրում եւ խոսում դրա մասին, թե ինչի չմասնակցեցի։ Երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը շատ կոնկրետ հստակ սպառիչ ներկայացրել է, թե ՀՀԿ-ն ինչու չի մասնակցում ընտրություններին։ Եվ այսօր անգամ դուք տեսնում եք մեր աջակիցների, մեր կուսակցական ընկերների եւ հանրության շրջանակներում, որ հանրապետական կուսակցությունը ոչ միայն խորհրդարան կանցներ աչքերը փակ վիճակում, այլ նաև ունի ներուժ երկու կառավարության անձնակազմ տալու եւ երկու խորհրդարանական ցուցակ ներկայացնելու։ Բայց մեր համար կարևոր սկզբունք կա կուսակցությանս հետ, բայց ազգիս համար, որի մասին խոսեց նախագահ Սարգսյանը։ Եվ մենք այս քայլը անում ենք համերաշխության վերականգնման եւ ամենակարևորը նրա համար, որ հնարավորություն լինի միասնականության, հնարավորություն լինի վերաիմաստավորելու այդ կործանարար ընթացքը իրար վրա ցեխ նետելու եւ այլնի, եւ ամենակարևորը նրա համար, որ բոլորը իմանան, որ հանրապետականները նախագահի գլխավորությամբ Հայաստանն են սիրում, Արցախն են սիրում, ոչ թե Պաշտոնը կամ Աթոռը։ Շնորհակալություն այսքանը։